այս պահին դատարանը քննում է Գերասիմ Վարդանյանին կալանավորելու միջնորդությունը։ Դուք նաև կարծեմ ավելի ստույգ այս պահին նիստը սկսվեց ժամը 20:00-ին, ես դատարանին ներկայացրեց ինքնաբացարկի միջնորդություն, դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ այն քննության առնելու համար, որը կհրապարակվի 20:40-ին։ Դատավորի մասին ինչ կարող եք ասել, իշխանապահության ժամանակ 18 թվականին թմբուկ խփող, այսպես ասեմ, էլի առանց որևէ բարձրագույն հայտարարությունների, ես մի անգամ եղել այլի եմ ասել, հիմա էլ եմ ուզում շարունակել իմ դիրքորոշումը, ես անկախ ամեն ինչից փորձում եմ իրավաբանությամբ զբաղվել, հուսով եմ դա կստացվի։ Ես ունեմ այսպիսի հանգամանք, որը չէի կարող չնշել ինքնաբացարկի լույսի ներքո, իմաստը ինչու՞ էր կանոն։ Ըստ էության, թե մեր սահմանադրությունը եւ թե դատական օրենսգիրքը ու թե մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպային բազան, ինչպես նաեւ մի շարք կոնվենցիոն նորմեր սահմանում են, որ գոյություն ունի դատավորի անաչառության, արդարության եւ օբյեկտիվության վերաբերյալ բավականին խիստ սահմանանիշ ուղենիշ։ Դրա շրջանակներում են նաև այն այնպիսի գործողությունները դատավորի կողմից իրականացված, իրականացվող, ինչպես նաև դատարան ներկայացած անձի կենսագրությունը, անձին վերագրվող գործողությունները, ինչպես նաև քրեական վարույթի առանձնահատկությունները, որի լույսի ներքո գործի ելքով չշահագրգռված անաչառ դիտորդի մոտ կարող է տպավորություն ստեղծվել, որ դատանը անաչառ չէ։ Հիմա ինչ ունենք մենք այս դեպքում։ Դա նախագահող դատավորը 2018 թվականին ըստ էության չհանդիսանալով պետական պաշտոնատար անց անկախ բովանդակությունից միացել է զանգվածային անհնազանդության ակցիաներին, երթերին, ցույցերին։ Ըստ էության անձը իրականացրել է սահմանադրությամբ իրեն ընձեռված իրավունքը, որքանով որ ես ծանոթացել եմ այդ տեսագրությանը, նա օրենքով արգելված որևէ արարք չի կատարում։ Ես հիմա որպես անձ չեմ ասի ճիշտ է անում, սխալ է անում, ոնց է անում, սակայն անձը փաստացի օրենք չի խախտել, իրացրել է սահմանադրությամբ ընձեռված իր իրավունքը, ինչը առնվազն դատապարտելի չի, բայց անաչառ դիտորդի համար պարզ է դառնում, որ այս մարդը հարել է, ինչ-որ ձև աջակցել է, նույնիսկ ուղակի շփում է ունեցել վարչապետի պաշտոնը ներկայիս զբաղեցնող անձի Նիկոլ Փաշինյանը, ինչպես նաև վերջինիս քաղաքական թիմի հետ։ Հիմա մյուս տեսանկյունից ունենք Գերասիմ Վարդանյան, ով որ այդ քաղաքական թիմի, այսպես ասեմ, 180 աստիճանով տարբեր կարծիք հայտնող անձ է։ Անդիմադիր ուղնուցուցով, անդիմադիր ազգային հենքի վրա կառուցված հանրապետության գրեթե ամենահին քաղաքական կուսակցության, թերևս հայկական աշխարհի ամենամեծ քաղաքական կուսակցության անդամ, հայ հեղափոխական դաշնակցության, ու այդ կուսակցությունը, թե կուսակցություն որպես, թե առանձին վերսրած անհատ Գերասիմ Վարդանյանը դրսևորվում է որպես արմատական ընդդիմություն, երկրի ազգային ժողովի ամենամեծ ընդդիմադիր ֆրակցիայի անդամ, որը կրկին իրեն դրսևորում է որպես արմատական ընդդիմություն, արտահայտվում է այս իշխանությունների վարած քաղաքականության, թե ներքին, թե արտաքին քաղաքականության, քաղաքականությանը կտրականապես դեմ, հիմա ունենք այս մյուս անձը, այսինքն հակասություններ ունենք, հակադրվող կողմեր ունենք, ու ունենք մի քրեական գործ, որը մեղադրանքի ձևակերպումը թե ինձ համար, թե նախաքրություն համար առավել քան պարզ է։ Նախաքրությունն ասում է ապօրինի գործողություններ է կատարել, ես ասում եմ ապօրինի գործողություններ չի կատարել, բայց անձի նպատակը մեղադրանքի որոշումից պարզ է դառնում, այս անձի կատարած գործողությունները, որը ըստ իս եղել են ոչ ապօրինի, ըստ նախաքրնական մարմնի եղել են ապօրինի, դրանց նպատակը եղել է մեկը՝ վարչապետի աթոռը զբաղեցնող անձի անձին իշխանությունից զրկելը ու նրա քաղաքական թիմին իշխանությունից զրկելը։ Հիմա այս պայմաններում, այս լույսի ներքո յուրաքանչյուր անաչար դիտորդ, եթե տեղյակ լինի դեպքերին, նույն այդ անաչար դիտորդը կարող է բնակվել Ավստրալիայում, Հայաստանի մասին տեղեկություն չունենալ, այս հանգամանքների լույսի ներքո այդ դիտորդի մոտ պարզ կլինի, ողջամիտ ենթադրություն կլինի առայն, որ դատարանը անաչար չէ առնվազն։ Ես չեմ անդրադառնում Դավիթ Արղամանյանի անձին Քավլիցի, ես իր մոտ ունեցել եմ մեկ դատական նիստ, որով որոշումը կայացվել է ի օգուտ իմ պաշտպանյալի, ընդ որում հայ հեղափոխական դաշնակցության անդամներից մեկի,
վերջին մայիսի 1-ի 2-ի դեպքերն է վերաբերում, սակայն զուտ իրավաբանության տեսանկյունից սա ակնառու փաստ է։ Իմ ասելիքը կարող է նրանը, որ արգելի դատան, ինչ որոշում էլ դու կայացնես, այդ որոշումը ի սկզբանե կասկածի տակա լինելու։ Ես դրա մեջ շահագրգռված չեմ։ Պարոն Վարդանյանը դրա մեջ շահագրգռված չի, այսինքն նույնիսկ եթե որոշումը եղավ մեր օկտին, անաչար դիտորդի մոտ կարող է տպավորություն ստեղծվել, որ Արխամանյանը այս հանգամանքների լույսի ներքո արդեն իսկ կաշկանդված էր մեզնից։ Իսկ մակագրման մասով իմ տեղեկություններով մակագրումն իրականացվել է ձեռքով։ Այսքանը։ Քնիչի մասին արդեն ասել եմ, էլ չեմ ուզում կրկնվեմ, բացարկեմ ներկայացել, բացարկի լուսման վերաբերյալ այս պահին չունեմ տեղեկատվություն, հուսով եմ կստանամ, նշել եմ արդեն, որ անձը եւս մասնակցել է, մասնակցություն է ունեցել քաղաքական պրոցեսներին, ընդ որում հանդիսանալով ըստ էության օրենքի ուժով ապա քաղաքական կառույցի անդամ, քնչական կոմիտեի միացել է այդ հեղափոխություն կոչվածին, ինչից հետո ստացել է պաշտոն ազգային հավատացման ծառայության քնչական դեպարտամենտում, ինչը ինչ ասեմ, այսքանը, շնորհակալ եմ, սպասենք դատավորին։